ասած Նարեկ լսելով բուժվում են, կարգի են գալիս, չիմանալով ինչ է ասում։ Նույնիսկ չհասկանալով լեզուն։ Չհասկանալով, պատկեր, բուն գրաբարի լեզուն։ Հա, այդ քո ասածը էլի, որ դա այդ կատակ չի, կատակ չի։ Եվ վերջում, պարոն Բեկթաշյան, Աստված սիրում է հայ ազգին։ Շատ կոպիտ բան ասեմ, Աստված այլընտրանք չունի, որովհետև ընտրել է մեզ, որ ընտրյալի վիճակից ինչքան էլ փախչենք, չգիտակցենք, խեղվենք, մեկը մենք իր ընտրյալն ենք եւ ասեմ, մեր զրույցի ընթացքում այդ գաղափարը լսարանի համար հնչեցնենք, որ Ծննդոց գլխում ասում է Աստված քայլում էր, ճեմում էր դրախտի այգում։ Մեկ էլ կանչում է Ադամ, ուր ես, ստեղ եմ տերին, բան չի չես գալիս, ամաչում եմ։ Արդեն մեղքը գործել էր եւ ամոթը մտավ կյանք։ Այսինքն Աստված քայլել է մեր այս հողի վրա։ Մենք հիմա ապրում ենք այն հողի վրա, որի վրա Աստված ճեմելով Ադամ է ստեղծել, տեզերք է ստեղծել։ Ահա թե ինչ հայրենիք ունե։